Պողոս Սարաքյալի թուղթը Փիլիպեցիներին, գլուխ 4-րդ, վերջին հորդորդներ. Ուրեմն, իմ սիրելի և ցանկալի եղբայրներ, որ իմ ուրախությունն ու պսակն եք, այսպես հաստատուն մնացեք իտեր, սիրելիներ. Խնդրում եմ Եվոդիային և խնդրում եմ Սյունտիկին, որ նույն խորհուրդն ունենան իտեր. Այո, քեզ էլ եմ աղաչում իմ հարազատ լծակից. Դու էլ օգնիր նրանց, որոնք ավետարանի համար պայքարեցին ինձ հետ Կղեմեսի և իմ մյուս գործակիցների հետ միասին, նրանց անունները կյանքի գրքի մեջ են։ Միշտ ուրախ եղեք տիրոջով, դարձյալ եմ ասում, ուրախ եղեք։ Թող ձեր հեզությունը հայտնի լինի բոլոր մարդկանց, Տերը մոտ է։ Հոգմի արեք, այլ աղոթքներով և աղաչանքներով ձեր խնդրանքները գոհաբանությամբ հայտնի թող լինեն Աստծուն։ Եվ Աստծու խաղաղությունը, որ վեր է քան ամենայն միտք, պիտի պահի ձեր սրտերը և մտածումները Քրիստոս Հիսուսով։ Եվ վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարտությամբ է, ինչ որ պարկեշտությամբ, ինչ որ արդարությամբ, ինչ որ սրբությամբ, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ որ առաքինությամբ, ինչ որ գովությամբ, այն խորեցեք. Ինչ որ ուսանեցիք, ընդունեցիք, լսեցիք և տեսաք իմ մեջ, այն արեք, և խաղաղության Աստվածը թող լինի ձեզ հետ։ Շնորհակալություններ ուղարկված նվերների համար։ Ես չափազանց ուրախ եղա տիրոջով, որ դուք էլ եք մտածել հոգտանել իմ մասին, ինչպես արդեն հոգում էիք ինձ համար, բայց առիթ չէիք ունենում։ Կարիքի մեջ լինելու համար չէ, որ ասում եմ այս բանը, քանի որ ես սովոր եմ գոհ լինել իմ վիճակից։ Գիտեմ զրկանքով ապրել, գիտեմ առատության մեջ լինել։ Ամեն ինչում, բոլոր պայմանների տակ, սովորել եմ թե կուշտ լինել, թե քաղցած մնալ, թե առատության մեջ լինել, թե զրկանք կրել։ Ամեն ինչի կարող եմ նրա շնորհիվ, ով ինձ զրացրեց։ Բայց դուք լավ արեցիք, որ օգնեցիք ինձ նեղության մեջ։ Դուք էլ գիտեք, Փիլիպեցիներ, որ ավետարանի քարոզության սկզբում, երբ ես ելա Մակեդոնիայից, ոչ մի եկեղեցի տալու և առնելու հարցում չօգնեց ինձ, բացի ձեզնից, որ մեկ-երկու անգամ իմ կարիքների համար օգնություն ուղարկեցիք Թեսաղոնիկե։ Ոչ թե նվերներ եմ փնտրում, այլ փնտրում եմ այն պտուղը, որ ավելանալու է ձեր հաշվին։ Իսկ ես ամեն ինչ արել եմ և առատության մեջ եմ։ Լիացած եմ Եպափրոդիտոսի միջոցով ձեզնից ստացածս նվերով, որ անուշահոտություն է, ընդունելի պատարակ, Աստծուն հաճելի։ Եվ իմ Աստվածը կլցնի ձեր կարիքները իր հարստության չափով, փառքով, Քրիստոս Հիսուսի միջոցով, արդ Աստծուն և մեր հորը փառք Հավիտյանս Հավիտենից։ Ամեն։ Վերջին ողջույններ։ Ողջունեցեք բոլոր սրբերինի Քրիստոս Հիսուս։ Ողջունում են ձեզ այն եղբայրները, որ ինձ հետ են։ Ողջունում են ձեզ բոլոր սրբերը, մանավանդ նրանք, որ Կայսրի տնից են։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեր հոգու հետ լինի։ Ամեն։